Չեք կարծում, որ այս մարդիկ խայտառակում են ինձ, քեզ, քո ընկերներին, ամբողջ Հայաստանի իրական անունը։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ երևի թե այսօր ստախոս վաճառականը իր թույլ տեսակով սպասարկում է Ադրբեջանի առաջնորդի ցանկությունները, իր փոքրիկ շրջանակով աջակցում է ադրբեջանական քաղաքականությունը, մեզ ուժեղ դիվանագիտություն է պետք, սիրելի ընկերներ, որ հստակ կերևան կարմիր գծեր։ Ինձանից ավելի լավ գիտեք, ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ այսօր Հայաստանի սուվերեն տարածքում շարունակում է մնալ ադրբեջանական զորքեր։ Հայաստանի մասին ինչպես ասես խոսում են, բայց դրան համապատասխան պատասխան չի եղել եւ չի լինում։ Նախորդ 4-5 տարում մենք միայն զիջում ենք, միայն միակողմանի զիջում ենք։ Հունիսի 7-ից հետո ուժեղ առաջնորդի ուժեղ դիվանագիտությունը որդեգրելու է հստակ կարմիր գծեր, որտեղ մենք չենք հրաժարվելու ոչ մեր ազգային դիմագծից, ոչ հիշողություն պահպանող ինստիտուտից, եկեղեցուց։ Հայաստանը ուժեղ է լինելու Սամվել Կարապետյանի հետ, ինչքան էլ այս խոսքը դուր չի գալիս մի փոքրիկ խմբակի։